Զելենսկին ցանկացել է հերախոսած զրույց ունենալ Պուտինի հետ, սակայն վերջինս չի արձագանքել։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ցանկացել է հերախոսած զրույց ունենալ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, սակայն վերջինս չի արձագանքել նրա զանգին։ Այս մասին Ուկրաինայի ղեկավարը հայտնել է իր տեսաուղեր ցույց, որն է հղվել է ռուսերեն, ով հաղորդում է Ukrainform-ը։ Այսօր ես նախաձեռնեցի հերախոսած Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Արտյունքը՝ լրություն, թեև լ Նշենք, որ Ուկրաինական լրատվամիջոցները հայտնում են Կիևում, Գրամատորսկում եւ Օդեսայում ապաճյունների մասին։ ապաճյունների ձայները լսել են Կիևում, Գրամատորսկում, Օդեսայում, Խարկովում եւ Բերդնյանսկում։ Հայտնում է Union Գործակալությունը։ 5 շաբթի փետրվարի 24-ի վաղ առավոտյան ժամը 00:05-ից հետո մի շարք խաղակներում այդ թվում Կիևում ապաճյունների ձայներ են լսվում։ Հաղորդվում է Արնովազն 4 փաթեւների մասին, ինչպես նաեւ ուժեղ գրակահերթեր են Դոնբասում ասվում է հաղորդագրության մեջ։ Նշվում այդ քաղաքում նույնպես պաչյունների ձայներ են լսվում դրանք լսել են պոզնյակով եւ տրոյսչիննայի բնակիչները միաժամանակ հաղորդվում է կրակոցների եւ պաչյունների մասին բորիս պոլոթանովակայինի շրջանում նշում է գործակալությունը հիշացնենք որ պուտինը հայտարարել էր որ ռազմական գործողություններ է սկսել ու դոնբասում